Հիմա այսօր անցնելով 3 կամ 4 տարի չեմ հիշում ինչքան 4 տարի հետո ասել որ այդպես է եւ միջև պաշտոնի ստանձնելը պետք է նա համանadrությանը ցանոթանա թե այս 4 տարվա միջա ցանոթացել ճիշտ ասած չեմ կարծում որ դրա մասին մտածել եմ հասկանամ անակնկալ էր թե ոչ բայց Ի գուցե կան խտեսելի։ Բայց ինչի՞ չես մտածում, վճռորոշ փուլում նախագան որոշումը հեռանալ, այսպեսի որոշում չեր կայացրել անգամ պատերազմից հետո։ Այսինքն, ինչ որ նոր տարբերակը չի կատարվում, պարզ է, որ Սեյրան Օհանյանն ոնց չի բացառում, որ կարող են ճնշումներ ունենալ նրա դրակում։ Ես կարող եմ իմ կողմից ասել, որ ես բացառում եմ ճնշումները։ Այդ դեպքում պատճառների հրաժարականի պատճառները որտեղ եք տեսնում, պարզ։ Հնարավոր է իմ ունեցած տեղեկություններով կամ ինչքան որ ես ընդհանուր այս ժամանակահատվածը պատկերացրել եմ, ինչպիսին որ եղել է, կարծում եմ իրանձից կախված։ Այսինքն ոչ, անձի տեսակի, անձի պետք է հասկանանք ինքը Հայաստանի Հանրապետության հետ ինչ աստիճանի կապ է ունեցել։ Այսինքն վտանգներ կային, որ ներողություն եմ խնդրում, ես այլ բան ասեցի, ներողություն։ Այսինքն ասում են հավանակում են երկու հայրենասիրությունը, հայրենասիրությունը։ Ոչ կային սրտացավությունը, հայրենասիրությունը։ Դուք բոլորը լրագրողներ եք, ես հարգում եմ ձեր աշխատանքը, բայց ես կարծում եմ դուք ինքներդ նույնպես պետք է նախաճախ եք ընդում թույլ տվեք խոսեմ շնորհակալություն ի՞նչ կարելի է փոխել ֆաուստը չէ՞ պատասխանել էլի դուք արդեն ասաց բայց իսկ նախաճախ ես այսպեսի բան չասացի ես այլ բան ասացի դուք ես կարծում եմ մենք պետք է ուսումնասիրենք ընդհանրապես ցանկացած մարդու կապիտալը որտեղ է գտնվում Պարոն Սուքեսյանից նո Ներեցեք խնդրեմ Եթե հայ մարդը իր կապիտալի 90% ունենում է այլ երկրում ես պետք է հասկանամ Հայաստանի Հանրապետությանը ինչ աստիճան է վստահում եւ ինչ աստիճան է սիրում Դա է պատճառը հրաժարականը։ Չէ, ես այլ բան ինձ հարցրեցին, ես այլ ներեցեք խնդրեմ։ Ես ձեզ հարց եմ ուղղում 4 տարվա մեջ գնացեք հանեք Հայաստանի Հանրապետությունը ինչքան ծախս է արել այդ ինստիտուտի համար։ Եվ ուզում եմ ձեզանից իմանամ այդ ծախսերի 1% օգուտ տվել է Հայաստանի Հանրապետությանը։ Այսօր պոստֆակտում եք նրա արդյունավետությունը, պարոն Սուքյացյան։ Պոստֆակտում եք փորձում գնահատել նրա արդյունավետությունը։ Ի վերջո, ես ձեր հարցերին պատասխանում եմ։ Դա իմ գործը չի։ Այդ ինստիտուտը ներողություն եմ խնդրում։ Այդ ինստիտուտը համանadrությամբ ամրագրված ինստիտուտ է, այո։ Վերջ։ Հիմա ես ինձ վերջո նա տուրիստական այցեր է։ Ներողություն եմ խնդրում, թույլ տվեք։ Ձեր մտահոգությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիները համանadrությանը, այո, այն ասե, այն համանadrությունը, որով նա նշանակվել է կամ ընդունվել է։ Ուզում եք նրանց ազատվել ու համանadrությունը։ Լավ, ներեցեք խնդրեմ, մենք խոսելու ենք որպես գնահատում եք նրա գործունեությունը, ասենք բավարար, նվազ։ Ես ձեզ կարելի եմ մի բան ասեմ։ Ես ձեր հարցերին չեմ ուզում պատասխանել, շնորհակալություն։ Դուք ուզում եք ասել, պարոն Սուքեսյան, կապիտալի մասին ասել։ Չեմ էլ մտածել։ Կապիտալի մասին եք խոսում։ Եթե 4 տարի աշխատել եք Սիկոկ Պաշինյանը, դեռ ի՞նչ իրանը սարսարի կապիտալից։ Նա ասում էր, տեսել եմ թուղթը, որ նա իսկապես Հայաստանի քաղաքացի Նիկոլ Փաշյանը դեմոկրատական հիմքեր հիմնող
arașnort, e scarțul, ciște, e vel, ai institutul, întrebați martun, ce nasel tău gâna? Încă pe care gânati, arțuna vetuțeană asta ce am. Inci activi consultaționeri ne în masă, cum bolor cavacacan, ujere, ai tăcum, ișhanamet, ai tăcum nevis. Ani, ies pe care ascana, nici nu șana cum consultația, dar te cavacacan arumov. Nahakan, ai tăcum, iau un knereciuni. Քաղաքական քննարկումների երբ որ քաղաքական ինստիտուտին հրավիրում է կոնսուլտացիա պետք է քաղաքական քննարկում տեղի ունենա քաղաքական ինստիտուտը չի գալիս մշակույթ քննարկի Պարոն Սուքյասյան քաղաքական ինստիտուտի վրա գումար է ծախսել բյուջեն որքան հաստատ պետք է հաշվեն այսինքն հաջորդ տեխնացում որը հնարավոր է վերվի եւ առաջադրվի ու ընտրվի օրինակ իշխանության կողմից համանալությունը այդպեսին է ես ուղակի զարման չէ դուք ախր Ինչ ասվեց, ասվեց, որ այդպիսի արտահայտություն է եղել կամ այդպիսի միտք է եղել, որ ես չեմ կարողացել օգտագործեմ իմ կապերը, կամ դա ես չեմ հասկանում ինչ է իմ կապերը, ես էլ ուզում եմ հասկանամ Հայաստանի Հանրապետությանը ինչ օգուտ է տրվել, թեկուզ ներդրումային քաղաքականության առումով, թեկուզ բարեկամ երկրների ողջունում այդ ինստիտուտը կարա այդ ամեն ինչով զբաղվի։ Ուղղակի դուք ինքներդ պետք է ամբողջ ես մշտադիտարկում անեք այդ ժամանակահատվածը։ Դուք ձեր մտահոգությունը երբևէ հայտնել եք պարոն Փաշինյանին, օրինակ նրա անարդյունավետ։ Դուք ասեք, ասեք։ Այսինքն դուք իմ հարցերին չեք գնում։ Ես ես խնդրեցի նրա մեջ նաև ահազանգ են դիտում այն առումով, որ Փաշինյանը ուղղցե ինքը վտանգավոր բանը պատրաստում ստորագրել եւ այսպես հեռանալով նա ուզում է պարզապես ձեռքերը մաքրել դրանից։ Դուք այս վարկածը Ես չեմ կարծում, որ այդ ինստիտուտը այդ հնարավորությունները ունի կամ կարելի է ինչ-որ մի քաղաքական գործընթացի հետ կապել։ Իհարկե ոչ։ Ոչ մի լծակ մի երկու չի ունենալու հակազդել։ Կարողակի մանիպուլյատիվ արտահայտությունները մեծացնում եմ, ինքներդ հասկանում եք։ Պասուկեսյան, մի քանի մեջբերում անեմ նախագահի հայտարարությունից, մենք ապրում ենք յուրատեսակ իրականության մեջ, իրականության, որտեղ նախագահը չի կարող ազդել պատերազմին և խաղաղությանը վերաբերող հարցերի վրա, իրականություն, երբ նա չի կարող վետո կիրառել այն օրենքների վրա, որոնք համարում է պետության և ժողովրդի համար ոչ նպատակահարմար։ Պատասխանեցի այդ հարցին։ Ներողություն եմ խնդրում, ես պատասխանեցի։ Նա, երբ որ ընտրվում էր նախագահ, չգիտեր իրավունքների սահմանները։ Նաև վերցրել էր նախագահի դիազորիչ ինստիտուտի։ Ես չեմ ես։ Նախագահի հայտարարության մեջ խոսեց նաև իր նկատմամբ, իր ընտանիքի նկատմամբ թիրախավորված վերաբերմունքից։ Նա անունը չնշեց, բայց նշեց, որ թիրախավոր է։ Ես կարծում եմ ժամանակին, եթե հիշում եք, եղան այդպիսի հրապարակումներ եւ սոցիալական հարթակներում իր որդու եւ իր ընտանիքի եւ իր անձի մասին Բայց հրաժարականի չտվեց ժամանակին Այսինքն Լսեք, մարդը ինքն է որոշում ունա երբ հրաժարական, բայց ինչ իմանամ այդ մարդը, որ բային ինչ է մտածել։ Բայց դուք իշխանության։ Բայց ներեցեք, ես ասում նա քաղաքական գործընթացների ներգրաված չէ։ Նա ազգին եւ ներքաղաքական օրինակ գտել է, որ չի գործում։ Ներողություն։ Կարող է նաեւ տեսակետ ձևավորվել, որ նախագահն այդ Եթե կարող է եւ չի արտահայտվում, ավելի վատ, որպես համանդրությամբ նա երթվել է, որ պետք է ամեն ինչ ասի, այնպես ինչպես որ կա։ Ամուսարի թեմաներն է շահարկում, որ ինքն այնտեղ չգիտեմ ինչ որ հետաքրքրություններ ունեցին, հիմա հետաքրքրությունները ավարտվել են եւ հեռանում են։ Այս մասով ինչ կասեմ։ Իրավապահ մարմինները կարող են միայն ասել, ինչ է ունեցել, երբ է ունեցել եւ ուր է ունեցել։ Մամուլուն քննարկում է հարցը, թե ով կլինի հաջորդ նախագահը, քննարկումներ ունեցել։ Ես այդպեսի քննարկման տեղակ չեմ եւ ընդհանրապես տեղակ չեմ։ Ձեր նախընտրած տեխնատոմ ով է, ունեք այդպեսի։ Այդպեսի նախընտրած տեխնատոմ չունեմ դեռ։ Պետք է մտածեմ։ Նախընտրում է տեխնատոմ առաջադրել, որպեսզի հավասարակշռություն լինի, նաեւ հա կառավարման իշխանության կառավարման իմաստով իշխանության միջև։ Դուք որպես այսպես քան որ անդադ խոսում եք ժողովրդավարությունից, կընտրեք Եվ դուք եւ իշխանությունը եւս կընտրեք ընդիմադիր տեխնատոյին, որպիսի հավասարակշռություն ստեղծվի։ Ամեն մենք պետք է իմանանք ու մասին է խոսքը։ Շնորհակալություն։ Եթե մենք սկսենք իգնորալ
ձեզ չնկարահանել, դուք ինչ կսկսեք։ Ես շնորհակալ կլինեմ ձեզանից։ Դուք ձեզ Վահագն Ալեքսանյանը, դուք Վահագն Ալեքսանյանի եւ ձեր միջեւ հասարակության նշան դրեցիք։ Դա ձեզ պատիվ բերում է ձեր կարծիքով։ Ես կարծում եմ, դուք պետք է ձեզ կարգի հրավիրեք, որտեղ ես ինձ կարգի հրավիրեմ, խնդիր չունեմ, ես ունեմ հարցեր հնչեցնելու իրավունք, դուք էլ ունեք պարտավորություն պատասխանելու եւ ունեք իրավունք հրաժարվելու դրանից, բայց ոչ լրատվամիջոցը թիրախավորելու։ Ես ձեզ ասում եմ, հրաժարվում եմ, շնորհակալություն։ Դուք լրատվամիջոցը թիրախավորում եք, սա նշանակում է վերաբերմունք լրատվամիջոցի եւ դուք եք խոսում ժողովրդավարությունից, դեմոկրատիայից, մենք այդպիսի բաներ չենք ասել, դուք եք այդ բաստիոնի մասին խոսում։ Լավ եք դուք։ Նշանակում է, որ դուք վերաբերմունք ունեք։ Դուք լավ եք օրիորդ, լավ մնացեք, շնորհակալություն։ Ձեր բիզնեսներին հաջողություն։